Ֆրանսահայ Լորան Լելեկյանի ու Արա Թորանյանի դեմ հայցը Փարիզի դատական Ատյանը մերժել է։ Մեղադրողը Մաքսիմ Գուան է, մեղադրանքն էլ զրպարտություն։ Սա նրա ներկայացրած 10-րդ հայցն է։ Մաքսիմ Գուան խնդրո առարգակը տացնե 2001 թվականի հայոց ցեղասպանության ճանաչման օրենքը եւ օրենքի սահմանափակագանությունը։ Երկու կողմ ընդաց միադեղ ընդացան, ուրեմն մեկ հայցը եւ մյուս կողմի սահմանափակագանության հարցը։ Մաքսիմ Գուան աշխատում է թուրքական ուղեղային կենտրոնների համար վերջին 10-ից 15 տարվա ընթացքում, նրա թիրախում հայ համայնքի ղեկավարներն են, դատին էլ նրա փաստաբանը ադրբեջանցի Մեթր Պարդոններ։ Այս մարդը շատ հավանաբար վճարված է եւ Թուրքիո եւ Ադրբեջանի կողմի, որպեսի հետապնդե հայ համայնքի ղեկավարությունը եւ հայ համայնքի ակտիվ մասնագիտները։ Ֆրանսիայի արդարադատությունն այս դատավարությամբ կարմիր քարտ ցույց տվեց Թուրքիային, ստեղծելով նոր նախադեպ։ Հայոց ցեղասպանությունը մերժողներուն գտնանք վորագել, մերժողները գտնան վորագվիլ ուրացող մակտիրով։ Ցեղասպանություն ուրացող մակտիրով, որովհետև ցեղասպանության ուրացման բաժելյությունը Ֆրանսիայի մեջ տակավին ընդունված չէ։ Թեպետ Թուրքիան սրել է ատամներն ու ցանկանում է Ֆրանսիայի ազդեցությունը մեծացնել, բայց ապարդյուն նրանց ձեռնարկած միջոցները չեն կարողանում ազդել անգամ հանրային կարծիքի վրա։ Գառնութաֆյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։